Մոլորված ոստիկանը հայտնվում էր քաղաքացիների մեջտեղը, որ շանսատակ կարող էին անել։ Չէ, հրում էին ասպեն գնաց վերոց մոտ։ Ի տարբերություն են կարմիր բերետերի, որ 10-11-ի վրա են գալիս։ Թե չէ, այնքան ոստիկան էին այսօր շանսատակ անելու։ Ու պարոնայք ոստիկանն է, ես օրենք չեմ խախտում, շանսատակ են անում անօրինական գործողներին։ Պարոնայք Բարդրաշյան ոստիկանն է, կարծում էիք ես դուք եք ռեկուպերացիա, ոչ, ՊՊՑ հրամանատ, Սաքոր, ՊՊՑ հրամանատար Սաքոր, ինչ գործ ուներ այգում, անօրինական հրամանատար է, անօրինական հրաման է տվել, մենք էլ ունենք այդ անօրինականությունը, որպես քաղաքացի բոլոր օրինական պատասխանները տալու։ Այո, այսօր այսօր հանձնապես ես շատ վատ եմ զգացել, որտեղ տեսա մի ծանոթ քաղաքացու, շատ ծանոթ, տեսա առավոտը երթի մեջ զարմացա, ասի յա իկնել է միացել, հետո աչքով սնկա, որ միլիցեքի համար նկարում են։ Ինչ որ պետք է ես իրեն կասեմ, բայց հիմա դիմում եմ բոլորի, ուղի եթերով հետևողների, իվերջո ես նկարների մեջ ծանոթ եք, չէ ունենում, հարևան եք ունենում, մի գյուղացի եք ունենում, օրինակ տենց երեք ասեցին Բարամյանի գյուղերից մեկից միած տենց տրակտոր կարմիր բերետա որ կա, խնդրում եմ բոլորի, ով ունի ծանոթ, հարեկա, բարեկամ, հարևան, բանակում ծառայած, այդպես մի հատ մայոր կա բանակ ծառայած, բոլորի տվյալները խնդրում են, փոխանցում եք մեր էլեկտրոնային հասցեին, այսօր Հայաստան Դաշինքի էջում կլինի դիմադրություն, շնի կաթը դիմադրությունով է, բոլորը, բոլորը պետք է հիշել, սրա համար պատասխան են տալու, ու վերջում, այսօր բոլոր պատգամավորները ոստիկանատներում են, մեր ընկերներից մեկի հետ Մալատյայի ոստիկանատանն է, 9 հոգի էր բերման ենթարկվել, երիտասարդը անչափահաս է, որ առաջին անգամ չէ, ամենատարիքովը արդեն 70-ն անց է, որևէ մեկը մի վայրկյան չեր տխրել, մի վայրկյան չեր ընկրկել, բոլորը սպասեցինք, բոլորին էլան միասին, բոլոր նասին պարովանության յոթացքեր հանդիպելու եք, հիշեք, հիշեք, ընկրկել չկա, նա ան չկա, սրան կտամ դրա պատասխանը, վաղը կլնի, վաղը չէ, միսօրը կլնի, այդ հաստատ տալու եք։